Ուրեմն իրավիճակը ադրբեջանական ագրեսիայից հետո այս պայդրության իրավիճակը նորմալ վիճակա, բնական կայուն վիճակա, ժողովուրդը ապրում են իրենց հունով, իրենց ամենօրյա առօրյա կյանքով, իրենց աշխատանքներով, ոչ մի խնդիր չկա ժողովրդի մեջ կարևորը ագրեսիայից հետո, արտագաղթ չկա, խուճապ չկա, տեղահանված չունեն։ Ընդհանրապես, ավելին ասեմ, տեղ գյուղը միշտ հերոսական գյուղ ա եղել։ Վաղ, այս ագրեսիան ասեմ Ադրբեջանի կողմից, սա նորություն չէր, տեղ գյուղացում համար։ 90 թվականներից էս, հա, տեղ գյուղը միշտ էլ սենց տեսել ա, այս կռիվները, այս պատերազմները, ու մինչև հիմա էլ։ Ուզեմ ասեմ, սա նորություն չէ տեղ գյուղացում համար, տեղ համայնքի համար։ Լավ, իհարկե, ողջ դրամատուրգությունը չկան, բայց այսպիսի մի հարց գյուղացիների համակեցության կամ ձեզ կենթաղավարության առմոգիչ վարտություններ են առաջացել, ու ինչա պետք որ այդ վարտությունները, եթե ոչ ամբողջով վերացնեն, ապա գոնե մի մեղմելու համար։ Ուրեմն գյուղացիների վերաբերյալ ես ասեմ, ես ավելին կասեմ, որ բերենք սենց մտածենք, էլի օգնենք, այսօր գյուղացուն օգնենք դաշտը մշակի, բերենք գյուղացուն օգնենք անասնապահությունը ուժեղացնենք, այսպես բաների բերենք, այս բաների մասով մտածենք, գյուղացուն օգնենք, ոչ թե խոսենք չեմ իմանում ինչերի մաս, սա այս մասով մտածենք, այսօր հասկացանք ագրեսիան եղելա, մտածենք օգնենք գյուղացուն, ու մտածենք այն մասով մտածենք, որ բոլորս համախմբենք, միասնական դառնանք, մի բռունց դառնանք ու մեր հողերը պաշտպանենք, ոչ թե մեկը մեկի վրա հետևից խոսենք, մեկը պանիկյորի նման, սա ես ճիշտ չեմ համարում, համախմբել ա պետք էս ազգին, պատկերացնում եք, համախմբել, միասնական դառնանք, պաշտպանենք ու խփենք մեկը լրիվս, խփենք մի մեխի, սենց կարանք մեկ ազգը պաշտպանենք, հասկացանք 44 հրապատերազմից հետո մի քիչ կոտրված ազգը, բոլորս էլ գիտենք, բայց այդ սա դաս, այդ 44 հրապատերազմը, դա դաս դառա մեր համար, մեր ժողովրդի համար, դրա համար ինչա պետ, համախմբել, միասնական դառնալ, որ կարանք հետոն, որ իմանանք այսօր վերջացածա, կասենք, հա, բայց պետք ա մեզ համախմբել, միասնական դառնալ ու պայքարել մեր հողն ու ջրի համար։ Ես սա կարամ ասեմ, ու գյուղացիների մեր նորմալ ա, ոչ մի տենց իրանց ապրելակերպի հետ կապված, ամեն մարդ իրա նույն ոնց եղել ա միջև ագրեսիան, նույն իրա հունով ապրում ա, նորից եմ ասում, մի հոգի իրա ընտանիքով դաժել, լրիվ էլ երեխաներով բանով, լրիվ նստած են իրաստաներում, այն հերոս գյուղն ա եղել տեղ, գյուղը որ տվել ա գնդապետներ, տվել ա գեներալներ 90-ական թվականներից հետո, այս ձևի հերոս գյուղ ա է։ Այդ տեսեք դուք ասում եք, որ պետք է գյուղացուն օգնել, կա ինչ-որ կոնկրետ բաներ, որ այսօր գյուղացուն առաջի անհրաժեշտությանն ու պետք է։ Գյուղացուն բանը կառավարությունը տվել ա, ինքը օգնություն համաֆինանսավորում տվել ա գյուղացիներին, տվել ա կառավարությունը օգնել ա, այդ ծրագիր կա, բայց ամեն դեպքում էլի սահմանում ապրող գյուղացուն այս պահի դրությամբ ամեն ինչ էլ, այն մի լուս գոհատիկն էլ, օգնելը սա ճիշտ եմ ես գնահատում։ Ես ավելին ասեմ, որ այս համայնքը, տեղ համայնքը Հայաստանի միակ համայնքն է, որ համարում է որպես սահմանամեր սահմանապահ, ունեմ 62 կիլոմետր սահման ադրբեջանցիների հետ կապված, այո, ընդհանուր համայնքը, խոշորացված համայնքը 2016 թվականից հետո, որի մեջ ընդգրկում է 7 գյուղ, միակ համայնքը, նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը, որ սահմանամեր սահմանապահ, տեղ խոշորացված համայնքը։